Ես կարծում եմ, որ տարածքները պետք է սենց մի քիչ ավելի ապքան չասկայնացնել։ Հիմա ես այսօր էստեղ եմ ապրում, շատ մարդիկ ինձ ասում են, դու ինչ գործ ունես էստեղ, դու էստեղ չես ծնվել, դու հայ չես։ Ես չեմ ծնվել էստեղ։ Հա, էստեղի ջուրը չես խմել, օրինակ ասում են, գնա էստեղից։ Դրա համար ես կարծում եմ, դու որոշում ես ինչն է քոնը, ուր ես դու ապրում, որ տարածքը քոնը պիտի լինի, ուրիշ մեկը չի ասելու, որ դու էստեղ պիտի լինես, թե չէ։ Ես ճիշտ եմ ենթադրում, դու քո ասածով, որ այն մարդիկ, որոնք ապրում են Ղարաբաղում, դրանցն է, ոչ թե այն մարդիկ, որոնք ապրում են այսօր Հայաստանում։ Այն մարդիկ, որ ուզում են կամ որոշում են ապրել կամ, չգիտեմ, կարծում են, որ դա է իրենց տարածքը, իրենցն է, եւ դա շատ կարող է փոփոխական լինի։ Կարող է ես որոշեմ գնամ ապրեմ Ղարաբաղ, փոխադրվեմ այնտեղ, այնտեղ լինի իմ կյանքը։ Իհարկե, այդ տարածքում, որ դու ապրում ես, դու ամեն ինչ անում ես, այդ տարածքը լավ լինի քո համար եւ քո հարևանների։ Դրա համար ես ինձ սեբում եմ, որ ես Ղարաբաղում եմ։ Իմը լինելը չեմ հասկանում այդ կոնսեպտը, որ ինչի մի բան քոնը պիտի լինի։ Դու այնտեղ ապրում ես, այդ ժամանակավոր, այդ օգտվում ես այդ բաներից եւ փորձում ես մի լավ բան անես այնտեղ։ Հիմա քոնն է, քոնը չի, այդ կոնսեպտը ես կարծում եմ շատ պատրիարխալ կոնսեպտ է։ Ուղղ ամեն անգամ սեփականություն, իմը տվեք, էս իմն է, այս տարածքը է։ Դա դե ազգային է։ Դե ազգայինն էլ շատ պատրիարխալ է։ Հա։ Այո։ Դե ազգայինը դրա համար մենք եւ որ խոսում ենք, որ այդ պատրիարխալ արժեքները, բաները ուզում ենք կոտրենք, որ դրա մեջ ոչ մի ցևով կանանց իրավիճակը լավ չի լինում ու ոչ միան կանանց, դրա մասին ենք խոսում։